Հունիսի 26-ին ախալքալակի մշակույթի տանը տեղի ունեցավ ախալքալակի մունիցիպալիտետի Ջավախքի Գարուն երկի և բարի 12-րդ մրցույթ փառատոնը։ Փառատոնի դալիճը լեփլեցուն էր։ Ներկա էին տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչներ, շրջանային ժողովի նախագահ Նահիրի Իդիցյանը, ախալքալակի փոխքաղաքապետ Մկրտիչ Մղտեսյանը և Սակրեբուլոյի այլ աշխատակիցներ։ Փառատոնին մասնակցեցին 37 բարային համույթներ, ախալքալակի մունիցիպալիտետից, ինչպես նաև Ծալկայից և Ասպինձայի միակ հայաբնակ գյուղից, Դամալայից։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի Ջավախքի Գարուն փառատոնի մասնակիցները անվճար էին մասնակցում։ Ախալքալակի քաղաքապետարանի մշակույթի սպորտի երիտասարդության հարցերով բաժնի պետ Վալերի Ստելմաշովը նշում է, որ այս քայլը խրախուսանք է, որպեսզի երիտասարդները ավելի շատ մասնակցեն փառատոնին։ Սակայն ի տարբերություն մյուս տարիների, այս տարվա փառատոնին ոչ բոլոր ցանկացողներն էին կարողացել մասնակցել։ Այսօր փառատոնին մասնակցում էին այն խմբերը, որոնք անցել էին եզրափակիչ փուլը։ Այսօր մենք ինչ նորություն ունենք, որ ամեն տարի 11 անգամ այս փառատոնը կատարվել է և բոլոր ծախսերը փառատոնին կատարվել են ծնողների հաշվից, այսինքն ծնողները ինչ-որտեղ լումա են հավաքել, որպեսի որ ծախսերը, դիպլոմները, տուբուկները, մեդալները եւ այլն ինչ-որ ծախս կա, բոլոր ծախսերը կատարվել են ծնողներին։ Այս տարի մեր քաղաքապետարանի ղեկավարության որոշումով բոլոր ծախսերը վերցել ենք մենք քաղաքապետարանը և հուսում ենք, որ այդ նույնիսկ ավանդույթը պիտի շարունակվի և միշտ անգամ մենք մեր վերաբերվենք, որպեսզի ժողովուրդը այդ կողմով ինչ-որտե ծածանրաբերվի։ Փառատոնին հրավիրված է Ջավախք համույթի նախկին սան հայտնի երգիչ Մասի Սունանյանը։ Երբ որ ես Երևանից գալիս եմ երեկ, հիշեցի, որ ես արդեն 23 տարի գրեթե բեմում եմ, վարպետ։ Եվ ես այս բեմից եմ սկսել իմ գործունեությունը, այդ ես փուճուրը, Յարես փուճուրը, որ երգեցի, այսքան էի, վարպետս կողքս էր կանգնում, ես աթոռին, ասում է, ես փուճուրը, Յարես փուճուրը կպնում էր վարպետից, դե բայց ես չէի հասկանում։ Հիմի դրա համար այս երգը երգում եմ, որ մենք հետ միշտ հիշեք։ Վարպետյան, շնորհակալ եմ ձեզանից, շնորհակալ եմ, որ ձեզանից ես կամ ես ասպարեզուն և այս բոլոր երեխաները։ Այս բեմից դեռ շատ մեծ մարդիկ են հասնելու իրենց նպատակին։ Երգի և պարի համարները գնահատում էր հատուկ ժյուրին, որի կազմում էին Ջավախք երգի պարի համույթի պարուսուց Լամարա Մխիթարյանը, Բավրայի հանրային դպրոցի փոխտնօրեն Ջուլիետա Շիրինյանը, Հայ օգնության միության ատենապետուհի Կարինե Թադևոսյանը և նկարիչ Հայկազուն Ղարագուլյանը։ Ժյուրիի անդամի խոսքով գնահատելու շատ բան կա, սկսած բեմական հագուստից մինչև երաժշտության ընտրություն։ Ճիշտն ասած, ես ոչ պարուսուց եմ, բայց ոչ էլ երկարվեստի մասնագետը, բայց լինելով 20 տարի երիտասարդական կենտրոնի համապատասխան բաժնում աշխատող և բազմիցս մասնակցելով մրցույթների և լինելով նաև ժյուրի անդամ, պիտի ասեմ, որ շատ դժվար է գնահատական տալ այսօր պարային խմբերին և պարուսույթների աշխատանքը գնահատելու, որովհետև նկատում ես պարային խմբերում միայն աղջիկներ են, դա բոլորի մոտ նույնն է, տղաները շատ քիչ են։ Ամենակարևորը, որ ուզում եմ պարուսուցներ ուշադրություն դարձնեն, պարային համազգեստներին են, որովհետև շատ կասկածելի պարային հագուստներ կան այստեղ, որը մեր հայկականի մոտիկ չէ։ Սա մի քիչ, ինչ ասեմ, խառնաշփոթ է առաջացնում մեր զուտ հայկականի և տարերային է մի քիչ։ Կցանկանայի, որ հետայսու բոլոր պարային խմբերը, երբ իրենց տարազները պարային համույթների համաշխորհեր էին ընտրում, անպայման խորհրդակցեմ մասնագետների հետ, ընտրեմ մեր Կարնո, Էրզրումի իսկական պարային շորերը, որոնք շատ համահունչ կլինեն Կարնո մեր պարերին, շատ համահունչ։ Եվ մի բան էլ ասեմ, ժյուրին պիտի նաև ուշադրություն դարձնի և առանձին գնահատական տեղ տա այն պարային խմբին, որտեղ մասնագից երեխաները ընդամենը 5-6 տարեկան են,
դրանք չեն կարող համեմատվել իրենց պարերով 18-17 տարեկան պարողների հետ։ Եվ երաշտական նաև պարերի երաշտության ընտրության հարցում նորից պետք է շատ ուշադիր լինեն, շատ նուրբ մոտեցում ունենան, որովհետև նայում ես ուշադիր երաշտության եւ պարային շարժումների համահնչությունը չես տեսնում։ Երեխան պարում է, այդ շարժումը բերում է, բայց ռիթմը չկա։ Այս շատ նուրբ հարցեր են, բայց ես գիտեմ, թե դեռ մենք չենք հասել դրան, որ կարողանա ժյուրին այդքան նուրբ թերությունները գնահատել եւ շատ նուրբ մոտեցում ունենա։ Փառատոնի մասնակիցները ուրախությամբ են արձագանքում այն փաստը, որ փառատոնն այս տարի առանց մուտքավճարի էր։ Ես բերել եմ երկու խումբ Խանդոյի մշակույթի տան անսամբլն է այս պահին մասնակցում, մեծերի խումբը եւ փոքրերի խումբ։ Ընդհանուր թվով ընդհանուր խումբը միասին 36 հոգի են։ Իրականում շատ խնդիրներ ունենք, օրինակ հենց մեկը տարազների խնդիրը, որ մեր մշակույթի տունը չունի տարազ, բայց մենք ամեն համերգի ժամանակ բրագատ ենք վերցնում, սակայն այդ հարցը ինձ թվում է մյուս ամիս արդեն գլուցենք, որ մեր երեխայքը արդեն իրենց իսկ հակուսներով ներկայանան համերգներին։ Արդեն ավանդույթ է դարձել, որ Ջավախքի Գարուն փառատոնին մասնակցում են պարային եւ երաժշտական համարներով։ Սա երիտասարդների համար ինքնավտայման յուրօրինակ միջոց է։ Ջավախքի Գարուն 12-րդ երգի եւ պարի մրցույթ փառատոնում 3-րդ հորիզոնականը զբաղեցրեց Ալաստան գյուղի պարային համույթը։ 2-րդ հորիզոնական Բեժանո գյուղի պարային համույթն էր, առաջին հորիզոնական Տուրց գյուղի պարային համույթը։ Գրանպրի լավագույն պարային նոմինացիային արժանացավ Դամալա համույթը։ Իսկ երգի ասպարեզում 3-րդ հորիզոնականը զբաղեցրեց Զինա Կուրգինյանը, 2-րդ հորիզոնականը Աննա Եփրիկյանը, հաղթողը Գրիգոր Սանտրոսյանն էր, իսկ գրանպրի նոմինացիային արժանացավ Անի Թորոսյանը։ Աշուղ Ալիք Ջավախքը նշում է, որ կայացավ եւս մեկ Ջավախքի Գարուն փառատոն։ Սա նշանակում է, որ Ջավախքում մշակութային կյանքը համավարակից հետո կրկին վերականգնվում է։ Բոլոր գյուղերում համույթները սկսում են ակտիվորեն գործել։ Քրիստինա Օքրոյան, Ռուբեն Պապոյան, Օբյեկտիվի համար։